Դիվանագիտական շփումներից հետո փակ խողովակներով տեղեկատվության արտահոսքեր գործնականում չեն լինում, բայց ըստ երևույթին ինչ-որ մեկը կարող է ինչ-որ կերպ լսել WhatsApp-ի զրույցները։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի նախագահի օգնական Յուրի Ուշակովը։ Նա այսպես է մեկնաբանել ԱՄՆ նախագահի հատուկ ներկայացուցիչ Սթիվ Ուիթքոֆի հետ հեռախոսազրույցի արտահոսած սխալագրությունը, հաղորդում է Կոմերսանտը։ Այս դեպքում դժվար է ենթադրել, որ նման արտահոսք կարող է լինել զրույցի մասնակիցներից, ասել է Ուշակովը։ Դե ինչպես խոսենք, ոչ ոք չի համագործակցի այն գործընկերոջ հետ, որը տեղեկատվություն է արտահոսում իրենց քննարկածի մասին։ Հակառակ դեպքում դա կլինի անվստահության մթնոլորտում անցկացված զրույց եւ այն դատապարտված կլինի ձախողման, հավելել է Ռուսաստանի նախագահի օգնականը։ Իր հերթին Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Պեսկովը նշել է, որ արտահոսած զրույցներն ինքնին լուրջ սպառնալիք չեն։ Ըստ երևույթին Ուիթքոֆի պաշտոնանկության կոչանող ձայները, որոնք այժմ հայտնվում են, հիմնականում ուղղված են խաղաղության բանակցությունների միջոցով կարգավորման առայժմ համեստ ընթացքը խափանելուն, հավելել է Պեսկովը։ Ուիթքոֆը մասնավորապես մի քանի առաջարկություններ արել, նախորդ է տվել Վլադիմիր Պուտինին շնորհավորել Դոնալդ Թրամփին Գազայի հատվածում խաղաղության հասնելու կապակցությամբ եւ զանգահարել ամերիկացի առաջնորդին միջև Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու Սպիտակ տուն այցը։ Արցախ միությունը Եվրոպական խորհրդարան է ուղարկել իր ու գործընկերների վերջին ամենալայնածավալ զեկույցը Ադրբեջանում ապօրինաբար պահվող 23 հայ պատանդների վերաբերյալ։ Զեկույցը պատրաստվել է գործընկեր կազմակերպությունների, միջազգային եւ համեմատական իրավունքի կենտրոնի, իրավունքի գերակայություն ՀԿ-ի, հայկական իրավական ճակատի եւ մի խումբ անհատ իրավապաշտպանների հետ միասին։ Գերեվարված հայերից 7-ն արդեն առերեսվել են կեղծ դատավճիռների ստանալով 15-ից 20 տարվա ազատազրկման պատիժ, մյուս 16-ը Բաքվի ռազմական դատարաններում այժմ կանգնած են նմանատիպ բեմադրված դատավճիռների վտանգի առջև։ Արցախ միությունը շտապ կոչ է անում Եվրախորհրդարանի падգամավորներին մեկնել Բաքու եւ ներկա գտնվել առաջիկա դատական լսումներին, ինչը կարևոր քայլ է թափանցիկությունն ապահովելու, հետագա իրավախախտումները կանխելու եւ Ադրբեջանին միջազգային իրավունքի համաձայն պատասխանատվության ենթարկելու ուղղությամբ։ Նոյեմբերի 23-ին Սպորտային Ռուսաստանը արթնացավ լռության մեջ։ 98 տարեկանում կյանքից հեռացավ լեգենդար խորհրդային ֆուտբոլիստ, սպորտի ամենապայծառ խորհրդանիշներից մեկը՝ Նիկիտա Սիմոնյանը, մարդ, որը ոչ միայն խաղում էր ֆուտբոլ, այլ ձևավորում էր մի ամբողջ դարաշրջան, վերածելով մարզադաշտերը միասնության, հույսի եւ երազանքի տարածքի։ Նիկիտա Սիմոնյանը մեծ ներդրում է ունեցել Ռուսաստանի ազգային ինքնության ամրապնդման գործում։ Վերջինս մեծանալով հայկական ընտանիքում իր կյանքը նվիրել է Ռուսաստանին, հայ ժողովրդի զավակը դարձավ իսկական ռուսական լեգենդ եւ ազգի սիրելին։ Հայ-ռուսական սպորտային հարաբերությունների զարգացման առաջնորդ Նիկիտա Սիմոնյանը երկար տարիներ եղել է երկու ժողովուրդների բարեկամական կապերի կենթանի կամուրջը։ Նրա անունը ոչ միայն խորհրդային ֆուտբոլի պատմության ցանկում է, այլև հայ մարզական մշակույթի։ Ռուսաստանի ֆուտբոլային վետերանների միության նախագահ Ալեքսանդր Միզոյանի փոխանցմամբ ֆուտբոլային լեգենդը հոսպիտալացվել էր դեռ նոյեմբերի 20-ին վատ ինքնազգացողության պատճառով եւ այնտեղ մնացել է 3 օր։ Եվրոպական դեպոզիտար Euroclear-ը զգուշացրել է Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լեյենին եւ Եվրոպական խորհրդի նախագահ Անտոնիո Կոստային, որ Ուկրաինայի սառեցված ռուսական ակտիվների միջոցով փոխհատուցման վարկ տրամադրելը կվնասի եվրոպական ֆինանսական շուկաներին եւ ներդրումային միջավայրին։ Այս մասին փոխանցում է Financial Times-ը։ Համապատասխան նամակում դեպոզիտարիան զգուշացրել է եվրոպական իշխանություններին, որ Կիևին նման վարկ տրամադրելը ԵՄ-ից դուրս կընկալվի, որպես բռնագրավում, կանխատեսում, որը մտահոգում է ներդրողներին, քանի որ նրանք կարող են նման գործողությունները դիտարկել որպես օրենքի գերակայության խաթարում։ Ավելին, ռուսական կողմը նման որոշումը նույնպես կընկալի որպես բռնագրավում, ինչը կհանգեցնի պատասխան գործողությունների եւ հնարավոր իրավական մարտահրավերների, որոնցից Euroclear-ը պետք է պաշտպանված լինի։ Ուկրաինայի համար ԱՄՆ-ի խաղաղության ծրագիրը կիրառելի է եւ լավ հիմք է բանակցությունների համար։ Նման հայտարարություն է արել Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն։ Նա ասել է, որ չնայած նման նյութի վրա աշխատանքն անհրաժեշտ է, այն պետք է մանրամասն մշակվի։ Ծրագիրը գործնական է եւ Վլադիմիր Վլադիմիրովիչը ընդունում է, որ դա լավ հիմք է բանակցությունների համար, ասել է Լուկաշենկոն։ Բելարուսի առաջնորդը ընդգծել է, որ ծրագիրը շտապողականորեն է մշակվել, ուստի այն պետք է ճշգրտվի եւ ներկայացվի Մարսելի ձևով։ Լուկաշենկոն կարծում է, որ տարածքներին վերաբերող ամեն ինչ պետք է մինչև մետրը, կիլոմետրը, մինչև վերջին մանրուքը մշակվի։
Վարչապետ Նիկոլ Փաշինյանի ընտանիքին պատկանող լրատվական կայքը Armtimes.com-ը հայտնում է, որ Telegram-ի անալիքներում եպիսկոպոսաց դասին վերաբերող նոր հայտարարության լուսանկար է տարածվում։ Դրանում ասվում է, որ փորձագիտությամբ հաստատվել է Մայրաթորի դիվանապետ Արշակ Խաչատրյանին վերագրվող տեսանյութերի իսկությունը, որը ներկայացվել է Գարեգին Բ-ին։ Վերջինս առ-ոչինչ է համարում այս արդյունքները։ Հաշվի առնելով սա, եպիսկոպոսները դիմել են մնացյալ եպիսկոպոսներին եւ հանրությանը հայ եկեղեցին Արշակ Խաչատրյանից եւ նրա մեղքը կիսողներից մաքրելու գործընթացին միանալու համար։ Տարածվող հայտարարությունում նշված են հոգևորականների անունները, նրանցից ոմանք ստորագրել են դրա ներքո։ Ողջունում եմ եպիսկոպոսների հայտարարությունը համաձայնության դեպքում այսօր նրանց կհրավիրեմ հանդիպման։ Կառավարության այսօրվա նիստից հետո ճեպազրույցում հայտարարել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, իր կողմ քաշելով հոգևորականներին։ Վճռականությամբ եւ հաստատակամությամբ ողջունում եմ այդ հայտարարությունը, որովհետեւ կարծում եմ, որ այս հայտարարությունը նախ ցույց է տալիս, որ մեր եկեղեցում կան հոգևորականներ, ովքեր նախանձախնդիր են եկեղեցու հոգևոր առաքելության իրականացման գործում եւ ես իհարկե Սրբազան հայրերի համաձայնության դեպքում հենց այսօր նրանց կհրավիրեմ հանդիպում կխնդրեմ, որպեսզի նաեւ նրանց դիրքորոշումները, մոտեցումները հայտարարությունից բխող ավելի մանրամասն հասկանամ եւ իսկ իմ դիրքորոշումները նախկինում արտահայտելու առիթ ունեցել եմ եւ այդտեղ կարծում եմ նորություն չկա։ Վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը մասնակցել է լեգենդար ֆուտբոլիստ, վաստակավոր մարզիչ, սպորտի վաստակավոր վարպետ եւ ԽՍՀՄ քառակի չեմպիոն Նիկիտա Սիմոնյանի հրաժեշտի արարողությանը։ Այնտեղի է ունեցել Մոսկվայի Սպարտակ ֆուտբոլային ակումբի մարզադաշտում։ Արայիկ Հարությունյանը հարգանքի տուրք է մատուցել Նիկիտա Սիմոնյանի հիշատակին եւ իր ցավակցական խոսքերը փոխանցել լեգենդար ֆուտբոլիստի ընտանիքի անդամներին։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանի հրամանով սահմանվել են 2025-ից 2026 թվականների ուսումնական տարվա ընթացքում հանրակրթական հիմնական պետական ծրագրեր իրականացնող ուսումնական հաստատություններում սովորողների ուսումնական պարապմունքների տևողությունը եւ արձակուրդների ժամկետները։ 1-ից 12-րդ դասարաններում սովորողների ուսումնական պարապմունքները սկսվել են 2025 թվականի սեպտեմբերի 1-ից եւ ավարտվում են 2026 թվականի մայիսի 22-ին։ 5-օրյա աշխատանքային շաբաթվա մայիսի 23-ին 6-օրյա աշխատանքային շաբաթվա դեպքում։ Սահմանվել են նաև 1-ից 12-րդ դասարանների սովորողների ձմեռային արձակուրդների օրերը հետևյալ ժամանակացույցով. Առաջին դասարան 2025 թվականի դեկտեմբերի 22-ից 2026 թվականի հունվարի 16-ը ներառյալ 5-օրյա, 2025 թվականի դեկտեմբերի 22-ից 2026 թվականի հունվարի 17-ը ներառյալ 6-օրյա աշխատանքային շաբաթվա դեպքում։ Երրորդ դասարան 2025 թվականի դեկտեմբերի 22-ից 2026 թվականի հունվարի 16-ը ներառյալ 5-օրյա, 2025 թվականի դեկտեմբերի 22-ից 2026 թվականի հունվարի 17-ը ներառյալ 6-օրյա աշխատանքային շաբաթվա դեպքում։ 3-ից 12-րդ դասարան 2025 թվականի դեկտեմբերի 22-ից 2026 թվականի հունվարի 5-ը ներառյալ։ Եվրահանձնաժողովը պատրաստ է օրինագիծ ներկայացնել, որը թույլ է տալիս օգտագործել ռուսական սառեցված ակտիվները Ուկրաինային վարկ տրամադրելու համար։ Այս մասին հայտարարել է Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լեյենը, հայտնում է Bloomberg-ը։ Ես չեմ տեսնում ոչ մի սցենար, որի դեպքում եվրոպացի հարկատուները միայնակ կվճարեն ծախսերը, նշել է Եվրահանձնաժողովի ղեկավարը։ Եթե Ռուսաստանը հաղթի ուկրաինական հակամարտությունում, ՆԱՏՕ-ն կկանգնի փլուզման վտանգի առաջ։ Այս մասին հայտնել է Daily Express-ի սյունակագիր Ստյուարտ Քրոուֆորդը։ Հեղինակը կարծում է, որ եթե հակամարտությունն այսպես ավարտվի, Բալթյան երկրները կկորցնեն վստահությունը ՆԱՏՕ-ի կանոնադրության 5-րդ հոդվածով նախատեսված պաշտպանության նկատմամբ, որը կախված է դաշինքի բոլոր անդամների անվերապահ հավատից։ Ավելին, վերջինս նշել է, որ եվրոպացիների վստահությունը ՆԱՏՕ-ի հուսալիության նկատմամբ խաթարվում է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի արտաքին քաղաքականության պատճառով։ Նա ամերիկացի առաջնորդին նկարագրել է որպես Ուկրաինայում խաղաղության համաձայնագրի հասնելու ձգտող, որ կարծես պատրաստ է վաճառել իր սեփական տատիկին։
Սյունակագիրը նշել է, որ եվրոպացիները այլևս չեն վստահում ԱՄՆ-ին իրենց օգնելու հարցում, ինչը պայմաններ է ստեղծում Ռուսաստանի համար, ամրապնդելու իր դիրքերը, ապագայում դառնալով Եվրոպայում գերիշխող ռազմական եւ քաղաքական ուժ։ Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավարի խորհրդական Միխայիլ Պոդոլյակը հայտարարել է, որ Բլումբերգի հրատարակած Ուիտքոֆի եւ Ուշակովի ենթադրյալ հեռախոսային բանակցությունների արտահոսքը ազդեցություն կունենա առաջին հերթին ԱՄՆ-ի ներքաղաքական քննարկումների վրա։ Նրա խոսքով այս հրապարակումը կարող է փոխել այնտեղ ընթացող դեբատների դինամիկան։ Պոդոլյակը ընդգծել է, որ Կիևը միաժամանակ մի քանի հարթակներում քննարկում է Վաշինգտոնի դիրքորոշումը խաղաղության պլանի շուրջ։ Նրա խոսքերով ԱՄՆ վարչակազմի դիրքորոշումն ու ներքին գործընթացները կարևոր են ոչ միայն բանակցությունների ընթացքի, այլև ընդհանուր ռազմավարական պատկերացման համար։ Բլումբերգը նախկինում հրապարակել էր ենթադրյալ ձայնագրությունների տեքստը, որտեղ խոսվում էր Ուիտքոֆի եւ Ուշակովի քննարկումների մասին։ Վաշինգտոնի եւ Մոսկվայի արձագանքները մինչ այժմ հակասական են, իսկ Կիևը հետևում է գործընթացին, գնահատելով դրա ազդեցությունը խաղաղ բանակցային գործընթացի վրա։ Ժնևի բանակցություններում Ուկրաինայի պատվիրակությունը լիազորություններ չուներ քննարկելու տարածքային հարցեր, այլ պարզապես ուրվագծել էր կարմիր գծեր եւ զգուշացրել, որ չի փոփոխելու սահմանադրությունը։ Այս մասին հայտարարել է Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավարի խորհրդական Ալեքսանդր Բևզը։ Նա վերահաստատել է Կիևի դիրքորոշումը, որ տարածքային հարցի քննարկումները պետք է հիմնված լինեն շփման ներկայիս գծի վրա եւ միայն պետությունների ղեկավարների միջև։ Մենք հայտարարել ենք, որ Ուկրաինան չի ընդունի որևէ ճանաչում եւ Ուկրաինան չի փոփոխելու սահմանադրությունը, եւ սրանք են ուկրաինացի ժողովրդի կողմից ուրվագծված կարմիր գծերը, ասել է Բևզը։ Նրա խոսքով Կիևը դեռևս ՆԱՏՕ-ին անդամակցությունը համարում է անվտանգության լավագույն եւ օպտիմալ երաշխիք, սակայն ռազմական դաշինքի շատ անդամներ չեն աջակցում հանրապետության անդամակցությանը։ Ֆինլանդիան միացել է Մեծ Բրիտանիայի եւ Նորվեգիայի գլխավորած ռազմածովային կոալիցիային, որի նպատակը Ուկրաինայի ռազմածովային ուժերի զարգացումն է, այս մասին հայտնում է ՀԻԼ-ը։ Նշվում է, որ նման որոշում է կայացրել երկրի պաշտպանության նախարար Անտի Հյակոնենը։ Ներկայումս կոալիցիայի մեջ է մտնում 17 երկիր։ Ֆինլանդիան միանում է կարողությունների զարգացման կոալիցիաներին յուրաքանչյուր կոնկրետ դեպքի մանրակրկիտ դիտարկման հիման վրա, միշտ ապահովելով, որ մեր ներդրումը կլինի բավարար արդյունավետ եւ ակնհայտ ավելացված արժեք կբերի Ուկրաինայի ռազմական ներուժի զարգացման գործում, ընդգծել է Ֆինլանդիայի նախարարը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի վարչակազմի ներկայացուցիչները մտահոգություն են հայտնել, որ Ռուսաստանի առաջնորդ Վլադիմիր Պուտինը կարող է հրաժարվել Ուկրաինայի համար թարմացված խաղաղության ծրագրից։ Ժնևում բանակցությունների ընթացքում կատարված փոփոխություններից հետո, հաղորդում է New York Times-ը։ Հրապարակման համաձայն որոշ ամերիկացի պաշտոնյաներ կարծում են, որ Մոսկվայի արձագանքը կարող է պայմանավորված լինել Վաշինգտոնի եւ Կիևի բանակցողների միջև հանդիպումներից հետո, մշակված համաձայնագրի նախագծում կատարված փոփոխություններով։ ABC News-ը հաղորդել էր ավելի վաղ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Ուկրաինան համաձայնության են եկել հնարավոր խաղաղության ծրագրի պայմանների հետ։ Լրագրողների խոսքով փաստաթուղթը կրճատվել է մինչև 19 կետ։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Քիր Սթարմերը նույնպես հայտարարել է, որ ծրագիրը համաձայնեցվել է ԱՄՆ-ի եւ Ուկրաինայի պատվիրակությունների կողմից, ընդգծելով, որ ձեռնարկվել են կարևոր քայլեր։ Միևնույն ժամանակ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ հիմնովին այլ իրավիճակ կլինի, եթե Ալյասկայում ձեռք բերված համաձայնությունները հանվեն ծրագրից։ Նոր կաթողիկոսը լինելու է Թուրքիայի Մարթա Կոստանդնուպոլսի պատրիարքը։ Այս մասին Եվրամեդիա 24-ի տաղավարում հարցազրույցի ժամանակ ասել է քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանը, անդրադառնալով ներկայիս իշխանության կողմից եկեղեցին թիրախավորելուն եւ կաթողիկոսին հեռացնելու գործընթացներին։ Պիտի հասկանանք, որ սա գործընթաց է եկեղեցին տրոհելու։ Այստեղ բացարձակապես խոսք չի գնում կաթողիկոսի բարոյական կերպարի մասին, դա ընդամենը պատրվակ է։ Նոր կաթողիկոսը, որը լինելու է, ամենայն հավանականությամբ լինելու է Թուրքիայի մարդը, ամենայն հավանականությամբ թուրքական հատուկ ծառայությունների գործակալ եւ թուրքական սուրը համբուրած մեկը, որը ինչպես կարելի է կռահել, ամենայն հավանականությամբ լինելու է Կոստանդնուպոլսի պատրիարք Սահակ Մաշալյանը։
Տավուշում հրդեհաշիջման աշխատանքների իրականացման ընթացքում հրշեջ փրկարար է զոհվել։ Լոռու մարզային փրկարարական վարչության Վանաձորի թիվ 2 հրշեջ փրկարարական ջոկատի ծառայողական մեքենան ենթարկվել է վթարի։ Ծառայողական պարտականությունները կատարելու ժամանակ զոհվել է հրշեջ փրկարար ծառայության սերժանտ Տարոն Սիմոնյանը։ Պատահարի հետևանքով տուժել է փրկարարական 4 ծառայող, որոնք տեղափոխվել են հիվանդանոց։ Օրեր շարունակ Դիլիջանի եւ հարակից անտառներում բռնկված հրդեհների պատճառված վնասը դեռևս հնարավոր չի եղել գույքագրել։ Եվրոմեդիա 24-ի հետ զրույցում այս մասին ասել է էկոպարեկային ծառայության պետի օգնական Լուսինե Հակոբյանը։ Հակոբյանը նշել է նաեւ, որ ամեն բան հաշվարկել է պետք, հավելելով, որ դեռևս չեն կարող ասել, թե ինչն է դարձել հրդեհի իրական պատճառ։ Այսօր ներքին գործերի նախարարության փրկարար ծառայությունը տեղեկություն է տարածել, ըստ որի առավոտյան 08:00-ի դրությամբ Դիլիջանի ոլորանների եւ Լեռնային Հայաստան առողջարանի մոտակա անտառային հատվածներում բռնկված հրդեհներն ամբողջությամբ մեկուսացված են։ ԵՄ արտաքին քաղաքականության եւ անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Կայա Կալասը հայտարարել է, որ Ուկրաինայի շուրջ իրական խաղաղ գործընթացի համար Ռուսաստանը պետք է սահմանափակի իր բանակի թվաքանակը եւ կրճատի ռազմական ծախսերը։ Ինչպես փոխանցում է Reuters-ը, նա ընդգծել է, որ պատերազմը շարունակվելու այնքան ժամանակ, քանի դեռ Մոսկվայի ռազմական կարողությունները չեն զսպվում։ Եթե ցանկանում են կանխել այս պատերազմի շարունակումը, պետք է զսպենք Ռուսաստանի բանակը եւ նրա ռազմական բյուջեն, նշել է Կալասը։ Նրա խոսքով ցանկացած խաղաղ համաձայնություն պետք է ենթադրի զիջումներ Ռուսաստանի կողմից։ Եվրոպական երկրները փորձում են պարտադրել Ուկրաինայում հակամարտության կարգավորման իրենց պայմանները, սակայն նրանք ուշացել են։ Նման կարծիք է հայտնել Advance պարբերականը։ Հոդվածում նշվում է, որ Եվրոպան ձգտում է ստանձնել խղճի եւ ռացիոնալության խոսափողի դերը, սակայն արդեն շատ ուշ է։ Տարիներ շարունակ եվրոպացիները հետևել են ամերիկյան ռազմավարությանը եւ սահմանափակել են սեփական ինքնավարությունը։ Այնպես որ հիմա, երբ Վաշինգտոնը հանկարծակի նահանջում է եվրոպական իշխանությունները խոճապի մեջ նկարում են իրենց կարմիր գծերը, հայտնել է նյութի հեղինակը։ Նրա խոսքով եվրոպական երկրները չեն կարողանա շարունակել ֆինանսավորել ուկրաինական հակամարտությունն առանց Վաշինգտոնի աջակցության։ Ուստի այժմ նրանք պարզապես պնդում են իրենց մասնակցությունը բանակցություններին, որպեսզի խաղաղության համաձայնագիրը չստորագրվի իրենց թիկունքում։ Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի նախագահությամբ 2025 թվականի նոյեմբերի 25-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում գումարվել է հայաստանյան եպիսկոպոսների եւ թեմակալ առաջնորդների ժողով։ Այս մասին հայտարարություն է տարածել Մայրաթորը մանրամասնելով, թե ինչ քննարկումներ են տեղի ունեցել։ Ժողովին քննարկվել է վերջին շրջանում առանձին հոգեվորականների կողմից Սուրբ Պատարագի արարողության ընթացքում ամենայն հայոց կաթողիկոսի եւ թեմակալ առաջնորդի անունների հիշատակության միտումնավոր զեղչման խնդիրը։ Եպիսկոպոս դասը դատապարտելի նկատել է սույն երևույթը արձանագրելով, որ եկեղեցաբանական տեսանկյունից այն հակականոնական է եւ կարող է հանգեցնել հերձվածի։ Ընդգծվել է, որ նման գործողությունները ենթակա են խստագույն պատժի, եթե եկեղեցականը չզղջա եւ չսրբագրի իր հակականոնական ընթացքը սանվանված կարգով։ Կարևորվել է, որ հոգեվորականները չտրվեն փառակտիչ գործողությունների եւ սադրանքների, պահպանեն միաբանության ոգին հանուն առաքելական մեր Սուրբ եկեղեցու անսասանության եւ առավել զորացման։ Էլեկտրական մեքենաների ներմուծման արտոնության ժամկետը կերկարաձգվի։ Այս մասին ազգային ժողովում տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում հայտարարել է էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը, ներկայացնելով Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը։ Առաջարկվում է ավելացված արժեքի հարկից ազատման գործող արտոնությունը երկարաձգել եւս 1 տարով։ Էլեկտրական շարժիչով մեծ, փոքր, միջին ավտոբուսների, մարդատար մեքենաների, մոտոցիկլետների, մոպեդների ներմուծման հայտարարել է նախարարը։ Պապոյանը հիշեցրել է, որ էլեկտրական շարժիչով մեքենաներն այս պահին ազատված են ավելացված արժեքի հարկից մինչև 2026 թվականի հունվարի 1-ը։ Պապոյանը հիշեցրել է, որ էլեկտրական տրանսպորտային միջոցների երրորդ երկրներից ներմուծման համար ներկայումս գործում է նաև մաքսատուրքից ազատման արտոնություն։ Ըստ նրա, ավելացված արժեքի հարկի եւ մաքսատուրքերի վճարման ազատման արդյունքում աճել է էլեկտրական շարժիչով տրանսպորտային միջոցների ներմուծման ծավալները։ Նախարարը հայտնել է, որ արտոնությունը տարածվում է միայն այն էլեկտրական շարժիչով տրանսպորտային միջոցների վրա, որոնք թողարկվել են 2023 թվականի դեկտեմբերի 31-ից հետո, այսինքն 2024, 2025, 2026 թվականի արտադրության ավտոմեքենաների համար։
Ոչ ոք իր խոսքի, իր քաղաքական հայացքների համար Հայաստանում չպիտի բանտարկվի։ Այս մասին ասել է Հայաստան խմբակցության падգամավոր Գևորգ Դանիելյանը անդրադառնալով այս իշխանությունների օրոք բանտարկված անձանց։ Նա կարծում է, որ այդ մարդիկ օր առաջ պետք է ազատ արձակվեն, եթե բանտարկված չեն որևէ արարքի, այլ պարզապես քաղաքական հայացքների համար։ Բոլոր են մարդիկ, որոնց որ ընտրովի մոտեցումա ցույց տվել իշխանությունը բոլոր ժամանակների, ես ավելի քան պարզ եմ ասում, դրանից ավելի պարզ հնարավոր չի ասել։ Այդ մարդիկ պետքա օր առաջ հայտնվեն ազատության մեջ եւ չպատժվեն նրա համար, որ իրենք ունեն այս կամ այն քաղաքական հայացքները։ Հենց հիմա Հայաստանի Հանրապետության բանտերում սրբազան եպիսկոպոսներ են, սրբազան հայրեր են, արքեպիսկոպոսներ են, որոնք որ մեր ձեր բոլորի ամոթն ու խարանն է, որ այդ մարդիկ գտնվում են քրեակատարողական հիմնարկներում։ Հայրաքելական Սուրբ եկեղեցու սրբազանը իր խոսքի համար հիմա ԱԱԾ մեկուսարանում է։ Մյուս սրբազանի ձայնագրությունները, ամբողջ գործը մոնտաժված է, կեղծված է, դրա ապացույցները կան։ Հակակոռուպցիոն կոմիտեն մտել է Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի եւ սպորտի պետական ինստիտուտ կաշառք վերցնելու պահին դասախոսներ են ձերբակալվել։ Այս մասին հայտնել են լրատվամիջոցները։ Կոմիտեից ի պատասխան հաստատել են Հայաստանի հակակոռուպցիոն կոմիտեում քննվող քրեական վարույթի շրջանակներում ձերբակալվել է Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի եւ սպորտի պետական ինստիտուտի ամբիոնի վարիչը կաշառք ստանալու մեղադրանքով։ Եվս 2 անձ ձերբակալվել է կաշառք ստանալուն օժանդակելու եւ կաշառք տալու մեղադրանքներով։ Նրանց նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց կիրառելու միջնորդություններ են ներկայացվել դատարան, որոնք բավարարվել են։ 2026 թվականին խմելու ջրի սակագինը սպառողների համար չի թանկանա։ Այս մասին հայտնել են ՀԾԿՀ-ից սույն թվականի նոյեմբերի 26-ին իստում Հայաստանի հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը սահմանել է Վիոլա ջուր ՓԲ-ի կողմից բաժանորդների խմելու ջրի մատակարարման եւ ջրահեռացման ծառայությունների մատուցման 2026 թվականի սակագները։ Սոցիալապես անապահով բաժանորդների համար 2026 թվականին սակագինը 180 դրամ է, մյուս բոլոր բաժանորդների համար 200 դրամ։ Հանձնաժողովի կողմից կատարված մոնիթորինգի արդյունքում հաշվարկվել է լրացուցիչ շուրջ 492,000 ԽՄ ծավալ, որը սակագնի վրա ունեցել է դրական ազդեցություն։ Բացի այդ, դրական ազդեցություն է ունեցել նաև մանրածախ ջրամատակարարման ծավալի փոփոխությունը։ Ադրբեջանական մամուլում տարածվող հրապարակային տեսանյութերը լույս են սփռում այն իրականության եւ տրամադրվածության վրա, որը տիրում է այդ երկրի հասարակության ներսում։ Դպրոցական լսարաններում, մանկահասակ դասարաններում երեխաներին սովորեցնում են ոչ թե գիտելիք, այլ ատելություն հայերի նկատմամբ, որպես թշնամի, սպառնալիք, ոչնչացման արժանի հասարակություն։ Միևնույն ժամանակ Երևանի քաղաքական օրակարգում շարունակում է հնչել խաղաղության գաղափարը՝ միակողմանի, միաձայն, առանց փոխադարձության հույսի։ Խաղաղություն որպես հայտարարություն, որպես ուղերձ, անգամ որպես ներքին քաղաքականություն։ Բայց այստեղ առաջ է գալիս գլխավոր հակասությունը։ Ինչպես կարող է մի ժողովուրդ ձգտել խաղաղության, երբ մյուս կողմում նույն պահին սերունդը դաստիարակվում է ատելության հիմքով։ Ինչու չձեռնարկել գործուն քայլեր երկու հասարակությունների միջև դարեդար եկած ատելությունը գոնե մեղմելու նպատակով։ Օրինակ, խաղաղության պայմանագրի կետերում հստակ ամրագրել մի դրույթ, որ դպրոցական ծրագրերում պետք է ներմուծվի պարտադիր դասաժամեր, որտեղ երեխաներին կսովորեցնեն ոչ թե մնալ անպաշտպան, այլ գիտակցել մարդու արժանապատվությունը, տարբեր մշակույթների գոյության իրավունքը, հակամարտությունը լուծելու ոչ բռնի ձևերը եւ հանդուրժողականություն միմյանց նկատմամբ։ Կրթության փորձագետ Ատոմ Մխիթարյանը անդրադառնալով այս դիտարկմանը նշում է. Հայաստանում իշխանությունը, որը խաղաղության գործընթացն է տանում, նա շատ ցածր բան ունի, վարկանիշ ունի։ Եվ հատկապես կրթության ոլորտում նրանց բոլոր նախաձեռնությունները ըստ էության հասարակության կողմից հակակրանքի են արժանանում, այսինքն այնպես չի, որ հալած յուղի պես ընդունվում է։ Այսինքն դա, եթե անում է այն իշխանությունը, որը բարձր հեղինակություն չի վայելում, դա կարող է բերել հակառակ էֆեկտի, հակառակ տրամաբանությունը կարող է գործել։ Եվ նույնը մենք կարող ենք ասել նաև Ադրբեջանի հասարակության մասին։ Բայց մյուս կողմից մենք ունենք նաև եվրոպական երկրների փորձը, որ ցանկացած բան, որպեսզի կայուն մնա հասարակության մեջ, այդ բանը մտցնում են դպրոցական դասագրքերում եւ ուսումնական ծրագրերում։ Ինչու սա հնարավոր չէ ընդգրկել, ներմուծել խաղաղության պայմանագրի 17 կետերի
մեջ, քանի որ ինչպես գիտեք դուք, ինչպես գիտենք բոլորս, պայմանագրի 17 կետերը համաձայնեցված են երկու կողմերի միջև եւ հետեւապես նաեւ նախաստորագրված, այսինքն փոփոխության ենթակա չէ, ոչ միայն որևէ կետ դուրս բերել, հանել 17 կետերից, նաև նոր կետ ներմուծել։ Ի վերջո, հայ եւ ադրբեջանցի ժողովուրդների միջև եղած ատելությունը գալիս է վաղուց եւ ավելի սաստկացել է 44-օրյա պատերազմից հետո։ Եթե այսօր չենք սովորեցնում հանրժողականություն, ապա ինչով ենք պատրաստվում ապահովել վաղվա խաղաղությունը։ Ի վերջո, խաղաղությունը չի կառուցվում սոսկ հայտարարություններով, այն ձևավորվում է դպրոցում, դասարանում, ուսուցչի խոսքում, դասագրքի բովանդակության մեջ։ Ուկրաինայի անվտանգության աջակցության նախաձեռնության ծրագրերի շրջանակներում Ուկրաինային զինամթերքի մատակարարումները հետաձգվում են 1 ամսից մինչև 1.5 տարի, հաղորդում է ՌԻԱ Նովոստին։ Կատարվել է 1.9 միլիարդ դոլար արժողությամբ 7 պայմանագրերի աուդիտ, որից 1.6 միլիարդ դոլարը զինամթերքի համար է։ Աուդիտը պարզել է, որ արկերի մատակարարման 5 պայմանագրերի շրջանակներում կապալառուները արտադրանքը մատակարարել են 1-ից մինչև 18 ամիս ուշացումներով եւ չեն կատարել մատակարարման ծավալների վերաբերյալ պարտավորությունները։ Անցյալ տարվա նոյեմբերի 30-ի դրությամբ ավելի քան 336,000 միավոր զինամթերք չէր մատակարարվել, ինչը գերազանցում է պատվիրված ծավալի 55%-ը։ ԱՄՆ-ն զգուշացրել է Ուկրաինային, որ այլևս չի կարող ապահովել զենքի եւ հոբ համակարգերի անխափան մատակարարումներ իր ենթակառուցվածքները արդյունավետորեն պաշտպանելու համար, հաղորդում է NBC News-ը, հղում անելով աղբյուրներին։ Հեռուստատեսության աղբյուրների համաձայն անցյալ շաբաթ Կիևում կայացած բանակցությունների ժամանակ ԱՄՆ բանակի նախարար Դանիել Դրիսկոլը հայտարարել է, որ ամերիկյան պաշտպանական արդյունաբերությունը չի կարող շարունակել Ուկրաինային զենք եւ հոբ համակարգեր մատակարարել այնքան որոնք անհրաժեշտ են երկրի ենթակառուցվածքներն ու բնակչությունը պաշտպանելու համար։ ԱՄՆ-ի կողմից ներկայացված խաղաղության ծրագիրը պարունակում է առնվազն 3 կետ, որոնք կարմիր գծեր են Ուկրաինայի համար եւ կարող են խոչընդոտել բանակցությունների հետագա առաջընթացին, հաղորդում է CNN News-ը, հղում անելով Կիևի բարձրաստիճան պաշտոնյային։ Առաջին հերթին սա վերաբերում է Դոնբասում տարածքների, այդ թվում Ուկրաինայի այսպես կոչված ամրոցների գոտու փոխանցման զգայուն հարցին։ Աղբյուրը նշել է, որ մեկ այլ կետ է Ուկրաինայի զինված ուժերի թվականակը սահմանափակելու վիճահարույց առաջարկը։ Նաև անընդունելի է Ուկրաինայի կողմից ՆԱՏՕ-ին անդամակցությունից հրաժարվելու պահանջը։ Աղբյուրը կարծում է, որ նման զիջումը կստեղծի վատ նախադեպ եւ Ռուսաստանին կտա վետոյի իրավունք ռազմական դաշինքի նկատմամբ։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին ցանկանում է հնարավորինս շուտ հանդիպել ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հետ խաղաղության համաձայնագիրը վերջնականապես կնքելու համար։ Axios-ին ասել է Ուկրաինայի առաջնորդի աշխատակազմի ղեկավար Անդրեյ Երմակը։ Նա հավելել է, որ դա կարող է տեղի ունենալ նոյեմբերի 27-ին։ Հուսով են, որ նախագահ Զելենսկու այցը կկայանա հնարավորինս շուտ, քանի որ դա կօգնի նախագահ Թրամփին շարունակել այս պատերազմը դադարեցնելու իր պատմական առաքելությունը, ասել է Երմակը։ Նրա խոսքով ԱՄՆ եւ Ուկրաինայի պաշտոնյաները համաձայնության են եկել խաղաղության ծրագրի մեծ մասի շուրջ, որը զգալիորեն տարբերվում է ԱՄՆ 28 կետանոց սկզբնական առաջարկից։ Զելենսկին ընդգծել է, որ ցանկանում է տարածքային զիջումների շուրջ բանակցել անձամբ Թրամփի հետ։ Պաշտպանության նախարարության ուղղաթիռ, որը օրվա ընթացքում իրականացրել է 22 թռիչք։ Գեղարքունիքի ճամբարակ թթուջուր հատվածում էկոպարեկային ծառայության աշխատակիցները կրկին փորձել են մարել դեռ 4 օր առաջ բռնկված էր դեհը։ Ամենավտանգավորը համարվում են կոճղերի տակ մնացած բոցավառվող օջախները, որոնք ցանկացած պահի կարող են կրկին բռնկվել։ Գեղարքունիքում առաջին հրդեհները գրանցվել էին նոյեմբերի 21-ին միանգամից 3 օջախով։ Ներքին գործերի նախարարության փոխանցմամբ դրանցից 2-ը մարվել են, երրորդում աշխատանքներն ընթանում են ինտենսիվ ռեժիմով։ Տեղացիների շրջանում շրջանառվում են ինչպես գյուղացիների անփութության, այնպես էլ կախամտածված հրդեհման վարկածներ, ներառյալ հնարավոր սահմանից եկած վտանգի մասին ենթադրությունները։ Պաշտոնական հաստատում չկա։ Քննչական կոմիտեն հաղորդում է, որ հետաքննություն կսկսվի միայն այն դեպքում, եթե ստացվի հանցագործության մասին հաղորդում։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը չի կարծում, որ հապկից դուրս գալը խոսում է հակառուսության մասին։ Նա համարում է, որ Հայաստանը փաստացի դուրս է եկել հապկից, ինչ վերաբերում է մնացածին, թողեք մեր քաղաքական նպատակահարմարության վրա, հավելել է ազգային ժողովի նախագահը։
Եղանակը առաջիկա օրերին։ Նոյեմբերի 27-ից 30-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Լուսադեմին, Արարատյան եւ Շիրակի դաշտում սպասվում է կարճատև մառախուղ։ Դեկտեմբերի 1-ին առանձին շրջաններում սպասվում են տեղումներ։ Քամին հարավ-արևմտյան 2-ից 5 մետր վարկյան։ Երևան քաղաքում նոյեմբերի 27-ից 30-ը, դեկտեմբերի 1-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։